Ողջույն։ Անցած ոչ աշխատանքային օրերին մի շարք իրադարձություններ տեղի ունեցան։ Նախ Արցախում մեկնարկեցին բողոքի ակցիաներ «Կյանքի ճանապարհ» անունը ստացած Լաչինի միջանցքի բացման պահանջով։ Թեև Արցախի իշխանության կազմակերպած ակցիաներում պահանջները կիսատ են, սխալ կամ թերի հասցեագրված, այնուամենայնիվ կարևոր է, որ ի վերջո ակտիվություն կա։ Ցավալի էր տեսնել, որ Երևանում ակցիային 1500 մարդ էր մասնակցում, բայց գուցե պատճառներից մեկն էլ հենց սխալ հասցեականությունն է։ Օրինակ, երբ Արցախի պետնախարարն ասում է՝ «Եկեք տարաձայնությունները դնենք մի կողմ եւ համախմբվենք», ապա համախմբվել ինչի շուրջ, որ գնանք Միացյալ ազգերի կազմակերպության հայաստանյան գրասենյակ, Ռուսաստանի Դաշնության Եվրամիության Միացյալ Նահանգների դեսպանատներ ու հանկարծ կառավարության շենք չգնանք, ընդ որում, հուլիսի 15-ի հանդիպումից հետո առավել ևս պետք էր գնալ հենց կառավարության շենքի մոտ։ Ադրբեջանի կողմից կրակոցների զինվորներ վիրավորելու ներքո Բրյուսելում տեղի ունեցավ Նիկոլ Ալիև Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշել հանդիպման հերթական փուլը։ Նախ հայտարարվել էր հուլիսի 21-ին հանդիպելու մասին, հետո մեկ շաբաթ առաջ բերվեց։ Ըստ երևույթին կարիք չտեսան սպասելու, մանավանդ որ Փաշինյանը ամեն ինչի համաձայն է։ Իսկ ինչ են քննարկվել այդ հանդիպմանը։ Ինչպես ներկայացրեց Շարլ Միշելը, Հայաստանի շահերից բխող ոչինչ, թերևս բացի կիսատ բրատ մի կետից խոսքը գերիների մասին է, ընդ որում, ոչ թե գերիների, այլ անզգուշորեն մյուս կողմը անցած զինվորների ազատ արձակում նարագացնելու։ Այստեղ ծիծաղելի էր, երբ Ալիևի և Փաշինյանի պայմանավորվածության մասին խոսելիս Միշելը օգտագործեց ջենտլմենական բառը։ Պատկերացնու՞մ եք, Փաշինյանը, Ալիևը ջենտլմենական պայմանավորվածություն են ձեռք բերել։ Իսկ ովքեր են անզգուշորեն մյուս կողմն անցած կալանավորվածները։ Հայաստանում պատիժ է կրում երկու ադրբեջանցի, որոնք ոչ թե պատահաբար են անցել, այլ անցել են դիտավորյալ, նրանցից մեկն էլ սպանություն է կատարել։ Եթե խոսքը վերաբերում է հայ զինվորների մասին, ապա մեր երկու զինծառայողներն էլ անզգուշորեն չեն անցել, առևանգվել են մեր երկրի տարածքում ընկերներին հաց տանելիս։ Նա առաջարկում է առևանգվածներին փոխել հանցագործների հետ։ Ընդ որում, այդ արևմտյան պաշտոնյան նախորդ հանդիպումից հետո ամպագորգոր հայտարարեց, թե պայմանավորվել են առաջկա շաբաթներին Ադրբեջանը կվերադարձնի գերիների։ Ինչի չվերադարձեց, թե այդ ժամանակ ջենտլմենական պայմանավորվածություն չկար։ Իսկ էլ ինչ են քննարկել և գուցե պայմանավորվել Բրյուսելի երկժամանոց հանդիպմանը։ ԵԽ նախագահը հայտարարեց, որ հերթական անգամ Նիկոլ Փաշինյանը ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը Արցախի նկատմամբ։ Եթե մեզ ու Արցախի համար անհրաժեշտ քայլը Լաչինի միջանցքի բացումն է, պարզվում է Նիկոլը, Ալիևն ու Միշելը դա չեն քննարկել, այլ քննարկել են Ադրբեջանի առաջարկը աղդամով մարդասիրական մատակարարում ապահովելու մասին։ Դե Միշելն ասում է, ինձ համար արևմուտքի համար մեկ է, Արցախը որտեղ կլինի, կարևոր է, որ բնակչությունը սովից չկոտորվի, կարիքները բավարարվեն ու բանակցություն լինի ներսում անվտանգության և ինտեգրման մասին։ Ստեփանակերտ, Բաքու բանակցություններ են պետք, որ ժողովուրդը հավաստիանա, որ անվտանգություն կունենա։ Ու Արցախը չեն ասում, այլ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում բնակվող հայերի ներկայացուցիչները։ Արցախի Հանրապետության քաղաքացին Նիկոլի «Արցախը Հայաստան է եւ վերջ» արտահայտությունից 3 տարի անց դարձել է նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում բնակվող հայերի ներկայացուցիչ։ Ու նրանք ոչ թե պետք է ինքնորոշման մասին քննարկեն, այլ հավաստիանան, որ Ադրբեջանի ներսում անվտանգ կլինեն։ Էս են պայմանավորվել։ Ղարաբաղը արդեն հանձնել են, գոյություն չունի, ընդամենը մնացել է հումանիտար 1-2 հարց կարգավորել, սնունդ ու իրավունքներ, ու հետաքրքիր է, աղդամով օգնություն տալու մասին առաջարկին Փաշինյանը ինչպես է արձագանքել։ Նա պնդել է, որ բացվի Լաչինի միջանցքը, թե իր համար էլ է մեկ, սնունդը որտեղով կտան։ Օրերս Արցախում երկու երեխա մահացան, որովհետև նրանց մայրը գնացել էր հաց հայթայթելու։ Այսօր քաղաքացի մահացավ, քանի որ չստացավ բուժօգնություն։ Չեք ուզում կոտորվել, մենք էլ չենք ուզում, ուրեմն ընդունեք Ադրբեջանի հացն ու օգնությունը։ Սա այդ երյակի բրյուսելյան հանդիպման տրամաբանությունն է։
Հայաստանի Հանրապետության կառավարության ղեկավարը գնում է Բրյուսել ու քննարկում Ադրբեջանից Արցախ օգնություն մատակարարելու հարցը, բայց կառավարությունը դիմում է Եվրադատարան, թե Ադրբեջանի նկատմամբ միջանկյալ միջոցներ կիրառեք։ Եվրադատարանն էլ հիշեցնում է, որ դեռ 2022 թվականի դեկտեմբերին է ասել՝ բացեք միջանցքը։ Պարտադրանքի փոխարեն ողջունում են Ալիևին, որ Բադրա, Աղդամ, Ստեփանակերտ երթուղով օգնություն է պատրաստ բաժանել։ Այս օրերին երկու հայտարարություն տարածեց Ռուսաստանի Դաշնությունը։ Դրանցից մեկով պարս տեքստով բացատրում է այն, ինչ Հայաստանում բազմից ենք ասել, այդ թվում ես այս հաղորդման շրջանակներում։ Ասում է, 2022 թվականի հոկտեմբերին և 2023 թվականի մայիսին Եվրամիության հովանու ներքո անցկացվող գագաթնաժողովներում Հայաստանը ճանաչեց Լեռնային Ղարաբաղը որպես Ադրբեջանի տարածքի մաս։ Նշում են, որ սա լրիվ փոխում է նոյեմբերի 9-ի հայտարարության վիրավիճակը և ռուսական խաղաղապահ կոնտինգենտի վիճակը։ Ռուսաստանը ստանձնել է խաղաղապահ առաքելությունը լրիվ այլ վիճակում, մինչև 2022 թվականի հոկտեմբերը, երբ Նիկոլ Փաշինյանի հետ Պրահայի բանակցություններից հետո Ադրբեջանը փակեց միջանցքը։ Նոյեմբերի 9-ին դու չէիր ճանաչել Արցախ-Ադրբեջանի կազմում։ Դա արել ես ոչ թե պատերազմով, այլ բանակցությունների արդյունքում քայլ-քայլ զիջելով։ Եվ Ռուսաստանն ասում է, մեզանից պահանջելու փոխարեն պահանջեք նման պայմանավորվածություն ձեռք բերողներից ու հիշեցնում է, որ Հայաստանը ինքնիշխան պետություն է, ինքնուրույն որոշումներ է կացնում։ Ու չգիտեմ, սա հեգնանքով են ասում, թե առանց դրա։ Մյուս հայտարարությամբ Ռուսաստանը Ադրբեջանին կոչ է անում բացել Լաչինի միջանցքը։ Ադրբեջանը հակադարձում է, թե դաշնակցային հարաբերությունները խախտում ես, այսինքն մենք քննարկում ենք Աղդամով օգնություն տալու հարցը, ի՞նչ Լաչինի միջանցքից ես խոսում։ Կարճ ասած, Եվրոպական խորհրդի նախագահ ասաց, որ հրավիրել է Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարներին ամառվանից հետո Բրյուսելում կայանալիք ևս մեկ հանդիպման։ Տարբեր կարծիքներ են շրջանառվում, որ Աշնանը ստորագրվելու է այդ հանձնումների փաստաթուղթը։ Հիմա հարցը այն է, նոյեմբերի 9-ի փաստաթղթից հետո քանի փաստաթուղթ է պայմանավորվել Նիկոլը, ջենտլմենավարի ու գրավոր քանի պայմանավորվածություն կա։ Հիմա ես չեմ, դուք եք։ Ասեք տեսնեմ, Բրյուսելում բանակցություններում Հայաստանը որտեղ էր, ով էր ներկայացնում, ուներ ներկայացուցիչ ընդհանրապես, թե չէ։ Ինչպես Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահն է բնորոշում, Հայաստանը ոչ թե բանակցային սեղանի շուրջ է, այլ բանակցային սեղանի վրա։